ասեն տարածքի շրջանում, որը կապված է լեռնային Ղարաբաղի հակամարտության զարգացման վերջին իրադարձությունների հետ։ Այսպես այսօրվա հիմնական շեշտադրումը ցանկանալի դնեին հետևյալ կետերի վրա. Ղարաբաղի հակամարտությունը եւ Իրանի ունեցած դիրքորոշումը, այդ դիրքորոշումը եղել եւ մնում է հիմնականում կայուն Հայաստանի եւ լեռնային Ղարաբաղի համար։ Այն տեսակետից է հայանպաստ, որ համենայն դեպս չի նպաստում պատերազմական գործողությունների ծավալմանը տարածաշրջանում։ Երկրորդը ցանկանայի շեշտադրում կատարենք ռուս-իրանական հարաբերությունների վրա եւ Ադրբեջանի այդ համատեքստում տեսնել, եւ վերջապես երրորդ կետը, որ ցանկանայի մենք քննարկենք, Իրանի խորհրդարանական ընդդիմություններն են եւ այդ ընթացքում Հասան Ռոհանի ունեցած դիրքի առավել զորացման եւ ամրապնդման տեսանկյունից։ Այսպես, երբ նայում ենք, հատկապես վերլուծության ենք փորձում ենթարկել վերջին զարգացումները Իրանի ներքաղաքական կյանքում, հանգում ենք այն կարևոր եզրահանգմանը, որ փաստորեն այս երկրում քաղաքական գործընթացները ծավալվում են բնականոն հունով, ի տարբերություն հարևան Թուրքիայի, որտեղ մենք տեսնում ենք, եթե ազգությամբ հայը կամ հայազգի որևէ պատգամավոր ելույթ է ունենում, խորհրդարանում արժանանում է հակաթուրքական հակահայկական կեցվածքի, ապա այս դեպքում մենք տեսնում ենք իշխանակարտը, ինչպես ավանդականորեն կարող ենք հաստել եւ հաստատել, որ Իրանը եղել է հայ համայնքի համար շատ կարևոր հիմնապես իրանական պետությունը կարևոր դեր ունի այս հարցում, որովհետեւ նրան դեռ առաջին համաշխարհային պատերազմից հետո ունեց իրանական խորհրդարանում տեղ հատկացրեցին հայազգի պատգամավորների, իսկ այսօր նրանք կարողանում են իրենց քաղաքական գործունեությունը ծավալել այդ երկրում առանց որևէ խոչընդոտների, ինչը տեսնում ենք Թուրքիայում։ Անդրադառնալով մյուս հարցերին, մասնավորապես իսլամական կոնֆերանս կազմակերպության ընթացքում հակահայ քաղաքականությանը, որը հիմնականում կազմակերպել է Բաքվի և Անկարայի կողմից, եթե նկատի ունենում, որ այդ համաժողովը տեղի ունեցել Անկարայում, պարզ է դառնում, որ դրա ընթացքում պետք է քննարկվեի այնպիսի հարցեր, որոնք հակահայ են, և բացի դրանից ոչ միայն հակահայի, այլ նաև անմիջապես հովանավորվում էին Թուրքիայի կողմից։ Եվ շատ կարևոր մի տեսակետ այդ ընթացքում արտահայտեց Իրանի իսլամական հանրապետության նախագահ Հասան Ռոհանին, որը իր ելույթում իթիվս այդ հարցերի հետևյալ խոսքը նշեց, որ այսօր իսլամական աշխարհում ամենից կարևոր բանը պետք է պառակտումը վերացնել, այսինքն վերջ տալ այն պառակտման գործընթացներին, որոնք տեղի ունենում միաձավոր միջին արևելքում, և մյուս կարևոր կետը, որ նա նշեց, հետևյալն է, որ յուրաքանչյուր իսլամական երկիր իր ներքին խնդիրները կամ հարևան երկրի հետ ունեցած որևէ խնդիր չպետք է դարձնի իսլամական կոնֆերանս կազմակերպության գագաթնար ժողովում քննարկվելիք առարկա։ Այստեղից մենք կարող ենք եզրակացնել փաստորեն իրանական կողմի մի շատ կարևոր մոտեցում, որը հետևյալն է, որ ոչ բոլոր խնդիրներն են այդ հնարավորական հակամարտության խնդիրը, որ պետք է արծարծվեն այնպիսի կարևոր միջազգային կոնֆերանսներում, ինչպես օրինակ տվյալ դեպքում իսլամական կոնֆերանս կազմակերպության գագաթնար ժողովն է։ Մյուս կողմից, եթե մենք քննարկման ենք դնում այս հարցը, ապա տեսնում ենք հետևյալ կարևոր մի հարց։ Իրանական կողմը հետաքրքիր մի մեսիջ տվեց Թուրքիային, ըստ որի բոլոր հարցերը չէ, որ չպետք է քննարկվեն կոնֆերանսում, ավելին կարող են քննարկվել միայն երկկողմ հարաբերությունները, այն է միայն երկկողմ ձևաչափով, այսինքն այն նպատակը, որ թուրք-ադրբեջանական կողմը ձգտում է իրականացնել, այն է Ղարաբաղյան հակամարտություն դարձնել իսլամական կոնֆերանսի խնդրով առարկա, հաստատ երկին պլան մխվելով հանդերձ, ընդհանրապես չդարձավ իսլամական կողմի իրանական իսլամական կողմի հավանության չարժանազան։ Եվ այս տեսակետից մենք պետք է նայենք այս ամենին, և փաստորեն երկող հարաբերություններին պետք է քննարկվեին զուտ երկու պետությունների, տվյալ դեպքում Թուրքիայի և Իրանի տնտեսական կամ քաղաքական բնույթի հարցեր։ Եթե ինչ-որ հարցեր կան, կարող եք Իրանը մի քանի անգամ հարված միջամ, Իրանը մի քանի անգամ ԱԳՆ-ի մակարդակը առաջարկություն հայտնեց միջնորդի դեր ստանձնել Ղարաբաղի հարցի կարգավորման
շուրջ արդյոք հայկական կողմը պետք է դիմի Իրանին կամ թե դուզ ադրբեջանական կողմը եւ դա չի վնասի ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի ձևաչափին։ Որպես կանոն նշենք հետեւյալ կարևոր գործությունը։ Դեռևս 90-ական թվականներին իրանական կողմը պարբերաբար հանդես է եկել միջնորդական առաքելությունները։ Հայտնի է, որ 92 թվականին եղել է դրա նախադեպը եւ ռազմական տեսակետից շատ կարևոր ձեռբերումներ ունեցել ենք։ Հաշվի առնելով, որ պատերազմական շրջանում ցանկացած կողմի համար էլ այնուամենայնիվ դատարանը շատ կարևոր փաստ է, եւ ռազմական գործողության հետագա զարգացման համար, եթե նայում ենք, ապա տեսնում ենք հետեւյալը, որ ձեռք են բերվել 90-ական թվականներին, 92-93 թվականներին մի քանի հրադադարներ, որոնք դրական չափազանց կարևոր են ցանկացած երկրի համար։ Դա առաջ։ Երկրորդ կարևոր խնդիրը, այն ժամանակ ևս Իրանը քաղաքական տեսակետից փորձեց հարցին բանակցային լուծումով տալ։ Սակայն, ինչպես ցույց տվեցին գործընթացները, տարածաշրջանում ունենալով ավելի ազդեցիկ կշիռ եւ դեր, ռուսական կողմը եւ մասնավորապես ԵԱՀԿ-ի Մինսկի խումբը, որը դեռևս ծավալվել է 92 թվականին, իր ձեռքում վերցրեց այս խնդրի լուծումը։ Սակայն մյուս կողմից, ինչպես ցույց է տալիս ժամանակակրությունը, ավելի քան 20-ամյա բանակցությունները ցույց են տալիս, որ դրանում այս կամ այն կերպ պետք է նաև ներգրավվի, կարծում եք, որոշ հարցերի քննարկման դեպքում Իրանը, որովհետև Իրանը լինելով սահմանակից միակ պետությունը Լեռնային Ղարաբաղին, ավելի շատ է շահագրգռված տարածաշրջանում խաղաղության ամրապնդման հարցով, եւ բնական է, որ ի տարբերություն այլ երկրների, որոնք այս դեպքում երրորդ երկրների դերում են, չեն կարող լինել այնպիսի շահագրգռվածության դերում, ինչպիսին որ Իրանն է։ Նրա հիմնական նպատակն է առաջնային տարածաշրջանում խաղաղության հաստատումը, ամրապնդումը եւ երաշխիքների ստեղծումը։ Սա շատ կարեւոր է իրանական կողմից։ Մյուս կողմից մենք նշենք, որ եւ իրանական կողմից հիմնականում դեսպանների մակարդակով այդ օրերին տեղի են ունեցել բազմաթիվ հանդիպումներ, թե Բաքվում Իրանի դեսպանը, թե Երևանում Իրանի դեսպանը եւ ռազմական կողմերը, հանդիպումները տեղի են ունեցել մեր համապատասխան պաշտոնական անձանցեր եւ քննարկվել հարցեր, կարծում եմ, որոնք եւ մաղուդում լուսաբանվել են այդ մասին։ Կարծում եմ, որ իրանական կողմի այս քայլերը հնարավորության դեպքում կմեղմացնեն կամ գոնե առավել կոշտ հարցերը, որոնք քննարկվում են այդ ընթացքում, կարող են որոշակի մեղմացման տանել։ Դա ֆորմատը չի փոխի Մինսկի խմբը։ Ես ասում եմ հետևյալ կերպ. կարող են որոշակի մեղմացման տանել։ Իհարկե, հիմնական դերակատարը հարցով շարունակում է մնալ ավելի քան 20-ամյա հարցի լուծողը, դա ԵԱՀԿ-ի Մինսկի խմբը։ Դրանում ոչ։ Հասկանում եմ, որ շատ կգիտեմ, բայց որքանով կարող է ազդեցություն ունենալ խնդրի կարգավորման կամ ընդհանրապես հետեւ պահպանման գրավության մեջ, որքանով է նրա դերը իրոք արժևորված հոգսում։ Գիտեք, շատ կարևոր մի հանգամանք կա։ Եթե նա շահագրգռված է, անգամ քաղաքական կամք է ցուցաբերում եւ կողմերին միայն հրավիրում է խաղաղության շուրջ բանակցություններ սկսելը, դա արդեն կարծում եմ շատ կարևոր նշանակություն ունի և գնահատել ես այն իրանական կողմից։ Բայց մյուս կողմից, եթե մենք համեմատության եզրերն ենք անցկացնում նույն Թուրքիայի հետ, ապա վերջինս ընդհակառակը հրահրում է եւ փորձում է ինտրիգներ ստեղծել, ավելին ռազմական բախման տանել։ Այս տեսակետից անհամեմատ մեծ է իրանական կողմի կառուցողական դերը, եւ դա դրական նշանակություն ունի բանակցային գործընթացի եւ ընդհանրապես քաղաքական դիվանագիտական զարգացումների վրա։ Իսկ հայ-իրանական հարաբերությունների ինչ հեռանկարներ կան հիմա, կային ծրագրեր, որոնք համատեղ այդ պատժամիջոցների հանումից հետո պատրաստվում են իրականանալ, բայց ինչ հեռանկարներ կան հիմա, ինչ կանոնները։ Խոսքը վերաբերում է հիմնական տնտեսական բյուջեի հարցին։ Հասկան գիտենք բոլորսը, որ Հայաստանը անդամակցելով ԵԱՀԿ-ին, փաստորեն տնտեսական բլոկի ծրագրերը ամբողջությամբ կամ մասնավորապես փոփոխությունների ենթարկվելու են, և դա բնական է։ Մյուս կողմից պետք է նշենք երկու կարևոր հանգամանք։ Իրանական կողմի համար բացվում է ահռելի մեծ շուկա, եթե մինչև այսօր
կամ գոնե մինչև 2017-2014 թվականներն է գործ ունել 3 միլիոնանոց Հայաստանի շուկայի հետ, որի հասկանալի սահմանափակ ռեսուրսներով եւ այլն, ապա այսօր նա գործ ունի երկրների մի քանի միլիոնանոց, բազմամիլիոնանոց շուկայի հետ, եւ այս տեսակետից իրանական կողմի շանսերը բավականին մեծանում են։ Հայաստանում առաջինը նա կարող է ներդրումները մեծացնել, եղածը կրկնապատկել կամ բազմապատկել, ստեղծել նոր ուղղություններ և դրանց սարք տալու համար, բնական է, Հայաստանի հիմնականով մաղթուժը կարող է այդ գործընթացների ներգրավել, այդ գործարանների ստեղծման ծրագրերը առաջ քաշվել, արդյունաբերության տարբեր բնագավառներում հատկապես, և դա կարծում եմ օգտավետ կլինեն երկու կողմերին, և Հայաստանին, և Իրանին. Հայաստանը կշահի այն տեսակետից, որ տվյալ դեպքում աշխատատեղերը կավելանան, իսկ իրանական կողմի համար կդառնա մեծ շուկա, որովհետև Հայաստանը կդառնա նրա համար առևտրական տեսակետից այն հենակետը, որտեղ կարտադրվեն զգալի քանակությամբ մեծ արտադրամ, և դա սպառման մեծ շուկաներ ունենա, որը իսկ ներկա աշխարհում շատ կարևոր է նաև սպառումը, որովհետև շատ դեպքերում, եթե նա հիշենք, ապա համաշխարհային տնտեսական ճգնաժամից հետո, որ մի քանի տարի առաջ տեղ ունեցա, երկրները կանգնել էին լուրջ խնդրի առջև, իսկ տվյալ դեպքում ունենալով մեծ շուկա, Իրանը որևէ խնդիր չի ունենա սպառման հարցում։ Օպերատիվ կետեմ, նշեցիք, որ խաղաղություն է ձգտում Իրանը, և կուզենայի իմանալ ինչ լուրջ գործողություններ է իրականացնել, և կոնկրետ ինչ դիրքորոշում ունի Արցախյան վերջին զարգացումների վերաբերյալ։ Յուրաքանչյուր երկրի դիրքորոշումը բնական է կապված իր շահերի հետ։ Այս դեպքում ավելի քան կարևոր է Իրանին, որովհետև Իրանը լինելով անմիջական սահմանակից մեկ, այս հանգամանքը պետք է պատկերի ընդունենք, որևէ երկրից կարծում եմ ոչ այնքան դիտակցում է, և ոչ էլ այնքան իր համար տվյալ դեպքում անվտանգության տեսակետից այնքան կարևոր չէ Ղարաբաղյան հակամարտության, հնարավորինս արագ շտապելություն, որքան իրանական կողմերն, որտեղ դա նրա համար անվտանգության խնդիր է առաջնորդում։ Եվ այս մասին է գրկայում հետևյալ կարևոր փաստերը, կարող ենք այսօր հաստատել։ Եթե հիշենք, պատերազմի օրերին իրանական կողմը իսկապես ակտիվ էր, հատկապես դիվերտական դաշտում, այն տեսակետից, որ Երևանում և Բաքվում իրանական դեսպանատան աշխատակիցներ, մասնակցած ռազմականություն, համապատասխան հանդիպումներ ունեցել են, և մեր պաշտոնյաները և ադրբեջանական կողմը։ Իհարկե դրանցում պետք չէ տեսնել զուտ հանդիպումներ, կամ որոնք կրում են արարողակարգային բնույթ, դրանցում կա ավելի խորքային նշանակություն։ Իմ խորին հանդիպումը իրանական կողմին հետաքրքրում է հետևյալ հարցը. ինչ զինատեսակներով է ադրբեջանական կողմը Հայաստանի վրա կամ Լեռնային Ղարաբաղի վրա հարձակումներ գործում, և ինչ կերպով դրանց արձագանքում հետական կողմը։ Շատ կարևոր է հետևյալ հանգամանքը։ Մենք պետք է նկատի ունենանք, որ հայկական կողմից նշվեց պարբերաբար, որ բացի ռուսական արտադրության զինատեսակներից, իրանական ադրբեջանական կողմը կիրառել է նաև, և այսօր դրել կիրառում է իսրայելական ծախման որոշ զինատեսակներ։ Այս հարցը շատ նույն զգայուն է կալվում Թեհրանում, որովհետև այլ բանը ռուսականը, այլ բանը իսրայելականը։ Նրանք իսրայելին համարում են իրենց տարածաշրջանում սուտ իրանական տեսակետից թիվ մեկ հակառակորդը։ Եվ եթե Հայաստանի կամ Լեռնային Ղարաբաղի վրա ոտնձգությունը կատարվում է իսրայելական արտադրության զինատեսակներից, նշանակություն չունի ինչից էր, որ անօթաչուց սարքեր կներ և այլ, ապա դա ավելի քան զգայուն կերպով է ընկալվում Թեհրանում։ Նրանք դիտակցում են մի շատ կարևոր բան, որ այդ անօթաչուց սարքերը կատարում են հիմնականում նաև հետախուզական բնույթի ֆունկցիայի։ Եվ այս տեսակետից ճիշտ է, Իրանը ադրբեջանական կոնֆլիկտ այսօր ըստ էության չկա, բայց ձուկ հետաքրքրական տեսակետից Իրանը հետաքրքիր իմանալ Ադրբեջանը ինչպես է վարվում հայկական կողմի, որը հեռու չէ նաև իրանական կողմի նկատմամբ ձուկ հետաքրքրական գործունեություն կատարելու տեսակետից, և այս տեսակետից Իրանը վտանգ զգում է իրանց, և համապատասխան իհարկե քայլերի դիմում է, և մենք այս տեսակետից պետք է մոտենանք հարցին։ Իսկ արդյոք տնտեսական շահերը Ադրբեջանի հետ ավելի վերջ են դասվում, քան Հայաստանի հետ պատմական բարեկամական խորը
արմատները։ Հետևյալը ձեր հարցին պատասխանեմ։ Այն որ Հայաստանի հետ Իրանը ունի պատմական, ինչպես նշեցիք, քաղաքական, բարեկամական կապեր, իսկապես դա այդպես է։ Բայց մի կարևոր հարց է կա, իրանական կողմը նաև լուրջ տնտեսական ծրագրեր է փորձում իրականացնել եւ իրականացնում է Ռուսաստանի դաշնության հետ։ Եվ Ռուսաստանի հետ ցամաքային կապի լավագույն միջոցը եւ ցամաքային կապը ապահովելու տեսակետից սա Ադրբեջանի տարածքն է։ Նույն երկաթուղակցերի մասին վերջին շրջանում շատ քննարկումներ է եւ այդ դրա վերաբերյալ իրանական եւ ադրբեջանական կողմի համապատասխան համաձայնագրերի ստորագրումը եւ դրանք կյանքի կոչելու ծրագիրը վկայում են այն մասին, որ Իրանը փորձում է ներգրավել հնարնս ամբողջությամբ նաեւ ադրբեջանի տնտեսական կյանքում եւ դրա միջոցով անցում կատարել դեպի ռուսական շուկա, որտեղ Իրանը պետք է նաեւ դուրս գալ ցամաքային կապով ապահով եւ անվտանգ կապով դուրս գալ ադրբեջանի միջոցով դեպի ռուսական մեծ շուկա, որը բնական է ռուսական կողմի համար շատ ավելի ձեռնտու է, եթե հաշվի առնենք, որ վերջին շրջանում հատկապես 1-2 տարիների ընթացքում, իսկ վերջին ամիսներին առավել ևս, թուրք-ռուսական հարաբերությունների սառեցման ֆոնին ավելի են խորանալու ռուս-իրանական համագործակցությունը։ Եվ խորացման համատեքստում բնական է, որ Ադրբեջանը հատկապես ցամաքային կապի ապահովման տեսակետից ներկայ է հիմնական երաշխավորը։ Սա պետք է մենք միշտ նկատի ունենանք։ Բայց կարծում եմ այստեղ մի հետաքրքիր կոմպոնենտ կա, որի մասին կարող ենք մենք արձանագրել ոչ ամբողջությամբ, սակայն սա կարող է ունենալ իր որոշակի նշանակությունը Ադրբեջանի ռազմական ռետորաբանության որոշակի իջեցման համար։ Այն տեսակետից, որ նրա երկու հարևանները, հյուսիսային հզոր հարևան Ռուսաստանը եւ հարավային ոչ պակասի դիրքերով եւ կշռով պակաս հարևան Իրանի Իսլամական Հանրապետությունը, չեն կարող բացի թողի փոխել իրենց տնտեսական այն մեծ ներդրումները, որոնք հաստորեն կատարվում են կամ կատարվելու են առաջիկա տարիներին Ադրբեջանում, եւ երկաթուղակցի կառուցումը կամ որոշ հատվածների, հատկապես աստարայի հատվածում միացումը, իրանական եւ ադրբեջանական հատվածում միացումը պետք է դիտարկեն ոչ թե զուտ քաղաքական ինչ-որ քայլ, այլ բացի դրանից տնտեսական լուրջ հիմքեր ունեցող քայլ եւ հեռանկարային, որի դեպքում, այսինքն հնարավոր հավանական ռազմական գործողությունների մեծ մասշտաբ ընդունելու դեպքում, պարզ է այս երկու երկիրը իրենց շահերից ելնելով դեմ կապահովեն եւ գոնե ինչ-ինչ ճնշումներ կգործադրեն ադրբեջանական կողմի վրա։ Եվ որքանով կապա Հայաստանը հույս դնել Իրանի քաղաքականության վրա, եթե հանկարծ ինչ-որ էլի սրման խնդիրներ լինեն սահման։ Հայաստանը որպես պետություն հույս դնել, կարծում եմ, դա քաղաքական կատեգորիա չէ, այլ հնարավորության դեպքում մենք կարող ենք ասել, որքանով կարող է իրանական կողմը հակահայ քաղաքականություն չանել, սա ուշ բազի նհակայական գործունեություն չի կատարի, դա արդեն իսկ մեզ կողմտ է, եթե չի անի, ապա գոնե դրական չէ զորքությունը, շատ կարևոր է, մենք սա պետք է հաշվի առնենք։ Մի մոռացեք, որ իսլամական աշխարհը նույն դժվար է հստակ սահմաններ գծել եւ ասել, թե ով ումը դաշտակից պետք է լինի։ Մենք պետք է ըմբռնումով մոտենանք եւ իրանական կողմի դրական չեզոքությունն արդա շատ գնահատելի պետք է լինի մեր կողմից։ Ես ենեմ շնորհակալ, որ շատ հաջողություն։